Շնորհակալություն Տիկին Գլումյան, սիրելի գործընկերներ, պետական դավաճանության մասին Հայաստանի Հանրապետությունում խոսվում է վերջին 50-60 օրվա ընթացքում գրեթե ամեն օր, դավաճան բառը կիրառվում է շատ հաճախ գրեթե բոլոր տիրույթներում, հանրույթներում, դա եւ մասնագիտական, եւ քաղաքական, եւ հասարակական բոլոր տեղերում հնչում է դավաճանություն, հետևաբար հասարակության մեջ առկա այդ դավաճանության մասին պնդումը պետք է ստանա քրեա իրավական գնահատական։ Դա անխուսափելի է, դա լինելու է, դա ժամանակի հարց է։ Պետական դավաճանության մասին առաջին հաղորդումը ես ներկայացրեցի նոյեմբերի 25-ին եւ այնտեղ ներառված էր 2018 թվականի մայիսի 8-ից մինչև նոյեմբերի 25-ը ընկած ժամանակահատվածում Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարության կողմից իրականացված գործողությունների փաստագրական եւ ժամանակագրական ամբողջ համադրությունը, ինչը տալիս էր իրավական առումով պետական դավաճանության դիսպոզիցիայի եւ ներկայացվեց հաղորդում հանցագործության մասին դատախազությունը այն ուղարկեց հատուկ քննչական ծառայություն արդեն հարուցված քրեական գործի շրջանակներում այն քննության առնելու նպատակով ես քիչ ավելի ուշ կխոսեմ դատախազության գործողությունների իրավաչափության մասին, մինչ այդ մեկ-երկու դրվագով ներկայացնեմ պետական դավաճանության այն էպիզոդները, որոնք մինչ այժմ այնքան հաճախ չեն քննարկվել կամ չեն դարձել հանրության սեփականությունը, դա առաջինը վերաբերվում է ռազմական դրություն հայտարարելու մասին կառավարության որոշմանը, որը տեղի ունեցավ պատերազմի առաջին ժամերին, փոխվեցին օրենքներ, փոխվեց երկու օրենսգիր փոխվեց վարչական իրավախախտումների մասին Հայաստանյան օրենսգիրքը եւ փոխվեց քրեական օրենսգիրքը, քրեականացվեցին եւ շատ մեծ տուգանքներ սահմանվեցին այն բոլոր մարդկանց նկատմամբ, ովքեր կտրամադրեին պաշտոնականից տարբերվող տեղեկատվություն, ինչպես նաեւ քրեորեն հետապնդելի դարձավ ռազմական դրության ժամանակ հանրահավաքներ անցկացնելը։ Բողոքի ցույց է տվում, թե առաջին հայացքից շատ տրամաբանական, շատ ճիշտ որոշում է փոփոխությունները, որ արվեցին, մինչդեռ հետագա ընթացքը ցույց տվեց, որ այդ ամբողջը եղել է կազմակերպված, պլանավորված, կանխամտածված գործողությունների մի ամբողջություն, որի նպատակը անշեղորեն ավարտին հասցնել իրենց մոտ նախկինում ծրագրավորված, պլանավորված պատմական մասշտաբի պետական դավաճանությունը։ Եթե հիշում եք, ինչ-որ եկավ մի ժամանակ, երբ որ նույնիսկ սոցիալական ցանցերում արված գրառումների հետքերով ոստիկանությունը գալիս էր տուն, մարդկանց հրավիրում ոստիկանության բաժիններ, տուգանքներ արձանագրում, նույնիսկ բավական մեծ 700,000, 1.5 միլիոն եւ ստիպում էին հեռացնել այդ գրառումները, ինչեւ նույնիսկ ես ինքս եմ երկու անգամ այդպիսի բանի մեջ ընկել, իհարկե չեմ ցանկացել այդ ժամանակ այդ հարցը բարձրաձայնել, ինչեւ խնդիրը իրականում բավական լուրջ էր եւ նույնիսկ այսպեսի մի բան եղավ, զավեշտալի էպիզոդ եղավ, երբ որ պետության հենց իրենց կողմից հրապարակած քարտեզի հիմքով ես նշեցի ահռելի տարածքների կորուստի մասին, ինչը դարձավ հատուկ քննարկման առարկա ազգային ժողովի ինչ-որ հանձնաժողովում եւ հանձնաժողովի նախագահներից մեկը, չեմ հիշում անունը, բեղերով մարդ էր, նույնիսկ սպառնաց քրեական պատասխանատվության ենթարկելու, այնտեղ է պատգամավորներից մեկը ասեց ձերբակալել, նայել ասում առնվազն, թե ինչ պետք է անեն դրանից ավել ես չգիտեմ, ամենայն դեպս իրավագիտակցության նվազագույն մակարդակը, դպրոցական գիտելիքի նվազագույն մակարդակը իրենք իրեն մեջ քննարկում էին, որ այդքան իրանց համար կարևոր էր, որ հանկարծ հասարակությունը չզարթներ թմբիրից եւ հանկարծ չգնար գործողությունների կանխելու համար պետական դավաճանությունը։ Այսինքն ամեն ինչ տրամաբանով են արվեց, որպեսզի դա տեղի չունենա եւ երկրորդը դա մի նոր դրվագ է, որը կարծում եմ պետք է առանձնահատուկ քննության առնվի վարույթն իրականացնող մարմնի կողմից, դա այն է, որ եղել է արդյոք 3 անգամ ռազմական հետախուզության կողմից պաշտոնական տեղեկացում պատերազմը սկսվելու օրվա եւ ժամի վերաբերյալ թե ոչ։ 3 անգամ արվել է թե չի արվել եւ այդ 3 անգամից
քանի անգամ է ռազմական հետախուզության կողմից ներկայացված տվյալը զեկուցվել գլխավոր շտաբ, ապա պետության քաղաքական ղեկավարությանը։ Սա նույնպես շատ էական է, որովհետև ըստ առկա տեղեկատվության այդ ռազմական հետախուզության կողմից պատերազմի սկսվելու օրվա եւ ժամի վերաբերյալ տեղեկատվության հիմքով Հայաստանում հայտարարված է եղել թիվ 1 մարտական դրություն, ինչը բերել է նրան, որ զորանոցից դուրս է բերվել ամբողջ զորքը եւ զինապահեսներից դուրս են բերվել ամբողջ զինամթերքը, որտեղ դրանք հայտնի վայրեր են խոցման համար եւ անմիջապես առաջին թիրախում են հայտնվում թշնամու, եթե պատերազմը սկսվում է։ Դա նորմա է, կանոն է ռազմական գործողությունների ժամանակ, ռազմագիտության մեջ։ Մինչդեռ ի տարբերություն Հայաստանի Հանրապետության, Արցախում մարտական թիվ 1 վիճակը հանվել է շատ ավելի շուտ։ Սա նույնիսկ եմ կրկնում, պետք է ստուգվի վարույթ իրականացնող մարմնի կողմից, ինչի հետևանքով զորանոցում են մնացել զինվորներ, իսկ զինամթերքը դուրս չի բերվել պահեստներից եւ ըստ առկա տեղեկատվության ահռելի քանակությամբ զինամթերք ոչնչացվել է հենց պահեստներում պատերազմի մի քանի ժամվա ընթացքում, առաջին մի քանի ժամվա ընթացքում եւ բավական մեծ թվով զոհեր են ունեցել զորանոցում։ Ուղղակի զինվորները քնած են եղել այդ ժամանակ, իսկ այդ եթե կա տեղեկատվություն, ապա զինվորների զորանոցում պահելը ուղղակի դա ռազմական առումով հանցագործություն է։ Սա երկու հիմնական դրվագները, որոնց մասին ես ուզում եմ հրավիրել վարույթ իրականացնող մարմնի ուշադրությունը, որ պետք է դառնա առանձնահատուկ քննության առարկա։ Ինչ վերաբերվում է մնացածին, որոնք շատ հաճախ են քննարկվել մեզ մոտ, այսինքն մեր եւ մասնագիտական հանրույթը եւ մեր ժողովուրդը եւ մեր ազգը շատ տեղեկացված է մնացած դրվագներին, եթե կլինեն հարցեր, պատրաստ կլինեն նաեւ այդ հարցերին պատասխանել։ Հիմա փորձենք մի քանի բառով գնահատել դատախազության եւ վարույթն իրականացնող մարմնի գործողությունների իրավաչափությունը։ Նախ ներկայացված է եղել հաղորդում հանցագործության մասին։ Այս պարագայում դատախազություն եւ վարույթ իրականացնող մարմին ուներ 3 որոշում կայացնելու՝ կամ հարուցել քրեական գործ, կամ մերժել գործի հարուցումը, կամ այն ուղարկել ըստ ենթակայության։ Կցել որևէ մի արդեն հարուցված քրեական գործի կամ իգիտություն ընդունել եւ այլն նման դատավարական կարգ սահմանված չի։ Դատախազությունը այս պարագայում ցուցաբերել է հանցավոր անգործություն, որը ինչ որտեղ նաեւ կարելի է ձևակերպել քրեական օրենսգրքի 309 հոդվածի հատկանիշներով։ Իրենք իշխանությունների իրենց լիազորությունների վերազանցում են արել, ինչը դրսևորվել է անգործությամբ։ Հետագայում դատախազության կողմից արդեն հարուցված քրեական գործը, որը վերաբերվում էր սեպտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 9 ընկած ժամանակահատվածում մի խումբ բարձրաստիճան պաշտոնատար անձանց կողմից այնպիսի արարքներ կատարելու մեջ, որոնք հակասել են պաշտպանության նախարարության կողմից ընդունված կանոնակարգումներին, նվազեցրել են բանակի մարտունակությունը, ինչպես նաև ազդել ելքի վրա, պատերազմի ելքի վրա։ Իմ կողմից ներկայացված հաղորդումը եղել է 18 թվականի մայիսի 8-ից, այսինքն այս իշխանության գալու առաջին օրվանից, ինչը նորից էլի դատախազության կողմից ըստավոր պատշաճի ուշադրության չի արժանացվել։ Մյուս խնդիրը, որ ես ուզում եմ ասել, դա քրեական գործի բաղդատելու ստրատեգիական որոշումն է։ Գիտեք, իրավապահ մարմինների քննչական գործունեությանը ծանոթ ցանկացած մարդ ձեզ կհաստատի, որ եթե նպատակ կա քրեական գործը ջարդել, եթե նպատակ կա կոծկել, պարտակել հանցագործությունը, ապա հանցագործության մասին հաղորդումները սկսում են բաղդատվել։ Հիմա այս պարագայում մեկ գործ հարուցված է ազգային անվտանգության ծառայությունում, մեկ այլ գործ, որում վերաբերվում է այդ նույն դրվագներին, նույն արարքին, կա հարուցված հատուկ քննչական ծառայությունում, որքանով որ ես տեղյակ եմ քննչական կոմիտեում եւս կա հարուցված քրեական գործեր, այսինքն սրա ամբողջ նպատակը բաղդատել քրեական գործի տարբեր դրվագները եւ սրա արդյունքում հասնել դրվագային հերքման, ոչ թե ընդհանուր համադրության մեջ, ոչ թե փաստագրական եւ ժամանակագրական համադրության մեջ, այլ յուրաքանչյուր դրվագներով։ Այդպիսի մի իմ կարծիքով վրիպում թույլ տվեց դատախազությունը, երբ որ հայտարարեց, որ Մովսես Հակոբյանի կողմից հայտնի
աղմկահարույց հայտարարության, որ պատերազմի 3-րդ օրը Նիկոլ Փաշինյանի հրամանով դադարեցվել է զինված ուժերի լրահամալրումը հերքվել է, իրականում դա եղել է մի փոքր այլ կերպ, որովհետև լրահամալրումը չի իրականացվել ռեզերվային ուժերից, այլ դա իրականացվել է բացառապես Արցախ մեկնող կամավորների շարքերից, այսինքն առաջի գիծ են տարվել կամավորները, որոնց մեջ ըստ տարբեր ունեցած տեղեկություններին եղել են նաև հայերեն խոսացող ադրբեջանցիներ, որոնք հայկական անձնագիր են ունեցել։ Եվ վարույթն իրականացնող մարմինը արդյոք ստուգել է, թե որքանով է իրավաչափ եղել կամավորականներին առաջի գիծ լրահամալրման քողի ներքո տանել առաջի գիծ եւ ինչպես են իրենց դրսեւորել կամավորականները այս առումով։ Ինչու պատրաստված զինվորականները չեն գնացել, նրանց փոխարեն ուղարկել են կամավորականներին։ Երկու սեգմենտ կա, առաջինը ասեցի, որ նրանց հասցված վնասը ինչքան մեծ է եղել, երկրորդը երևի նա է եղել, որ այս իշխանության համար հայրենասիրո, հայրենասեր մարդը, որ իրականում պատրաստ էր կռվել, ուներ իր ազգային արժեքների կրող, պետք է անպայման գնար կռվելու այնտեղ, որտեղ որ ապրելու հավանականությունը 10% էր։ Դրանով իսկ ներքին դիմադրությունն էր կոտրվում, որովհետև այդ հսկայական մեծ մարդկանց թիվը, որոնք գնացին առաջին գիծ պատերազմի առաջին օրերին, եւ այդ զոհերը, որ արձանագրվեց, բավական մեծ թիվ էր կազմում։ Սա եւս մի դրվագ եւ ապա ինչի պետք է այս ամենին տրվի քրյա իրավական գնահատական։ Բացի այն, որ պետք է արդարության սկզբունքը կիրառվի, հաղթանակի, նաև դա կենսական նշանակություն ունի Հայաստանի ապագայի համար։ Եթե մենք պատրաստվում ենք, իսկ մենք իրականում պատրաստվում ենք եւ ունենք ծրագիր ունենալ ուժեղ պետություն, ապա այս պատմական մասշտաբի պետական դավաճանությունը պետք է արժանանա քրյա իրավական գնահատականի։ Հետևաբար սա մեր իրավաբանական հանրույթի համար մեկ մասնագիտական առաքելությունը պետք է դառնա պատասխանատվության կանչել իրավապահ համակարգին եւ ստիպել նրանց գտնվել իրենց մասնագիտական գործառույթների առավել արդյունավետ իրականացման դաշտում եւ մինչ այժմ գոնե իրավաբանական ամբողջ հանրույթը ցուցաբերել է բացառիկ մասնագիտական պրոֆեսիոնալիզմ եւ ներկայացրել է այնպիսի դրվագներ, որոնք դատախազությունը կամ վարույթն իրականացնող մարմինը հերքման որևէ հիմք, փոքր հիմք չեն ունեցել։ Շնորհակալություն, ես կարծում եմ հարցեր կլինեն, հետագայում կարողանամ հարցերին պատասխանել։